Հայտնություն էր նաև ներկայացում, որ անդիմադիր պատգամավորներին է հրավերք եղել, ինչ որ է պայմանավորվել։ Անկեղծ ասած, հրավերների, թե ում է հրավեր ուղղվել, ես չեմ կարող, որովհետև այդ մասով ես տեղեկություններ չունեմ, բայց բնականաբար բոլորին չէ, որ հնարավոր է հրավիրել այս միջոցառումը։ Որտեղ տեղեկություն կա, որ անձամբ վեհապարն է ասել, չհրավիրել են մարդկանց, ովքեր սուրբ քննադատում են իշխանություններին։ Նայեք, միրոնորսության և մայրտաճարի վերահսկման արարողությունների կազմակերպական աշխատանքների համար գործում է հանձնախումբ, կազմակերպչական հանձնախումբ, որ բոլոր այդ որոշումները իրականացնում կամ իրացնում է տվյալ հանձնախումբը։ Հա, հիմա այդ հանձնախումբն է որոշել։ Ինչը։ Որ չհրավիրել սուրբ քննադատություններ հնչեց տողերը։ Ո՞ւմ չհրավիրել, չկներեք։ Ասում եմ, իշխանությանը սուրբ քննադատողներին։ Նման բան եղել է, բայց վեհապար կողմից հրահանգ չհրավիրել ոմանց։ Ոչ, նման, այսինքն ես լավ չհասկացա, իշխանության կողմից սուրբ քննադատությունը ո՞ւմ նկատուն է։ Իշխանությանը սուրբ քննադատող անձանց։ Օրինակում չգիտեք այդ լիսի անձանց։ Ինչ են հրավիրել, փայլը գլասը։ Օրինակ Նաիրա Զորաբյանն ասել է, որ չէ, նման կներեք, նման չափանիշներ դրված երբևէ չեն եղել։ Իսկ իշխանության բոլոր պատգամավորները հրավեր ստացել են։ Ինչպես։ Իշխանության պատգամավորները իշխանություն։ Ոչ բոլորը, կարծում եմ։ Ոչ բոլորը, իմ տեղեկությունները ոչ բոլորն են հրավիրել։ Այնուամենայնիվ այսօրվա եւ աղվա միջոցառումներից հետո եկեղեցի շարունակելու է իր դիրքորոշումը պահպանել։ Միանշանակ։ Կարծում եք ինչու իշխանությունը այնուամենայնիվ որոշեց մասնակցել, որովհետև մենք տեսնում ենք, որ վերջին տարիներին արարողություններին չէին մասնակցում նույնիսկ հատկի տոնին ազգանության արարողությանը, հարության տոնին, ինչով է պայմանավորում այս անգամ մասնակցությունը։ Երևի թե որ միրոնորդնեքը եւ մայրտաճարի վերահսկումը համահայկական եւ կարեւոր իրարարցություն են, գուցե դա է պատճառը, երևի թե իրենց հարցնել, թե ինչու որոշեցին մասնակցել։ Նախատեսում եք Փաշինյան վեհապար հանդիպում այս։ Ոչինչ ասել չեմ կարող։ Շնորհակալություն։